Ողջույն, սիրելի հետևորդներ։ Հաճախ ունեք մկանների ջղաձգություն, արագ հոգնածություն, անքնություն, սթրես, սրտխփոց, գլխացավ կամ նյարդային լարվածություն, հնարավոր է օրգանիզմում մագնեզիումի պակաս կա։ Շատերն են մագնեզիում խմում, բայց ոչ բոլորը գիտեն, որ մագնեզիումի ձևը շատ կարևոր է։ Իրականում մագնեզիումները տարբեր են, և ընտրությունը կախված է խնդրից։ Մագնեզիում ցիտրատ լավ է լեղապարկի խնդիրներ կամ քարեր ունեցողների համար, քանի որ ցիտրատը կանխարգելում է քարերի առաջացումը։ Մագնեզիումը B6-ով լավ է նյարդերի, սրտխփոցի, գրգռվածության, գլխացավերի դեպքում։ B6-ն օգնում է մագնեզիումն ավելի լավ ներծծվի։ Եթե չգիտեք, որ մագնեզիումն ընտրել, մագնեզիում հելաթը ունիվերսալ տարբերակ է, գրեթե հարմար է բոլորի համար՝ սպորտսմենների, մկանային ցավերի, աչքերի թրթռոցների, քրոնիկ հոգնածության դեպքում։ Շատ լավ է ներծծվում և չի վնասում ստամոքսին։ Ավելին իմանալու համար բաժանորդագրվեք իմ ալիքին և եղեք տեղեկացված։